են, երբեք իրանց խոսքի տերը չեն եղել, բանը հասել է սրան, որ ծնողների զայրույթը նորից շարժեցին։ Ինչպես միշտ ծնողը միշտ խաբված է, վերջ։ Այսինքն ձեզ կոնկրետ ասել էին շաբաթ, որ երկուշաբթի կընդունեն, բայց հիմա ասում են, որ Այո, այսօր պիտի 30 ծնող ընդունեին, բայց ինչպես միշտ, այս թույլիկ մորքուրները ոնց պատերազմ են թողել փախել, նույնը ծնողից փախեց։ Խույս են տալիս, հանդիպումը խույս են տալիս, վերջ։ Սարգսյանի անուն ազգանունը լսեցին, կարծես թե ձեր պահանջը չեն բավարարել ԳШ-պետի եւ Կամո Վարդանյանի հետ հանդիպումը։ Մենք Արման Սարգսյանին չենք էլ ուզել։ Կներեք, իսկ ով էր ասել, որ պետք է 30 հոգու ընդունեն երկուշաբթի, կոնկրետ ով էր ասել։ Անուններով չգիտեմ, այդ օրը ես այդտեղ չեմ եղել, ամուսինս ա եղել էլ, ես որ հանդիպում էր, արդեն մենք ենք եկել, բայց չեմ կարա ստույգ ասեմ։ Բայց ամեն դեպքում նույն իրանց հիմարներից, ավել բան չասեմ, երեխեք։ Վիրավորեք, բայց ով ինչ Բա որ էդ ինչ ասեմ, չեմ վիրավորում, ես ուղղակի բառացի ասում եմ, ցիտում եմ, հիմար են։ Ո՞րն էր պատճառը, որ Արման Սարգսյանի հետ չեք ուզում հանդիպել։ Ուրանդ է մարդ։ Իմաստ չեմ տեսնում իր այդ հանդիպման։ Որ պիտի այդ հստակ կանոնները տենայինք։ Ուրեմն ես սենց ուղիղ ասում եմ, ստորաբար խաբել են ապե մեզ։ Մեզ ստեղ խոստացել են, որ երկուշաբթի օրը, օրը հստակեցված է, բայց բանը հստակեցված չի, այդ դու ասա ժամը։ Իմ մեզ ասացին, ախպեր, կզանգեք, կգաք, մենք ասացինք, չէ, պետք չի, որ մեզ զանգեք։ Մենք 12-ին ծնողներով ստե կլինենք, երբ որ կլինի այն պահը, որ մեզ կընդունեք, ախպեր ջանը, տիրեք մարդուն հարց տենալու։ Այդ վաղտ կգաք ստե ներքևը մեզի կասեք, մենք կելենք վերև։ Հələ մի տեղ էլ ասում են, անձահաստատող փաստաթղթեր բերեք։ Այսինքն դա այնքան մոտիկ էր ընդունելությանը, որ մենք սկի вообще կասկած չենք ունեցել։ Բայց թող էթան ապե մի մտածեն, որ իրանք իրանց խոսքի տերը չեն, ինձ հիմա չի հետաքրքրում վերևից նստած իրանց ինչ են հրահանգել, ուդար են վեկալում իրանց վրա, թե իրանք են գալի ասում այդ ամեն ինչը, ինձ вообще, որ սենց կոպիտ ասած կասնուտ չի անում, թող էթան իրանք մտածեն, որ խոսքը իրանք են տվել։ Ուրեմն իմ ծնողը իմ հերը լավ բառ էր ասում, ասում էր, ապե քանի բառը բերանումը տա, ինքն ա քո գերին։ Հենց բերնիցդ հանեցիր, դու ես իրա գերին։ Հիմի սրանք հանել են, գերի են ընկել, չեն կարում իրանց տղամարդկությունը պահեն։ Բա էդ ոնց ասենք, արա խոսք եք տվել, խոսքի տղեկ եղեք, արա։ Իսկ ինչ մնում է Արման Սարգսյանին տենալու, Արման Սարգսյանին չկա տենալու։ Բայց ներողություն, Արման Սարգսյանը նաև միջգերատեսչական հանձնաժողովի Արման Սարգսյանը вообще մեզ չի էլ հետաքրքրում, քուր։ Հասկացանք, որտեւ Արման Սարգսյանին բազմիցս տեսել ենք։ Մեզ հետաքրքրում էր երեք կառույցի մարդիկ, երեք պաշտոնյա մարդիկ, որ այդ մարդկանց հարցեր ունենք տալու, մենք Արման Սարգսյանին հարց չունենք տալու, ախպեր, դու ֆրցնելով գցելով ջեբներս չի, չի կարելի, չէ՞։ Է։